Ես բային հա։ Բարեցես։ Ձեզ մեղադրանք առաջադրվեց։ Այո, մեղադրանք առաջադրվեց, բայց մեր համար անհասկանալի է, դրա համար ես հրաժարվել եմ տալ։ Ոնց հասկացա, ինձ մեղադրում են նրա մեջ, որ ես տվյալ օրը գտնվել եմ դատարանի շենքում, հիմա մարդաշաբան հասկանալի է, այս ազգային քաղաքացի եմ, ցանկացած վայրում իրավունքն եմ գտնվելու, եթե դա ինչ-որ վայրի սահմանապատում չունի, իհարկե։ Այսքանը գործը հարուցվել, երևի ուղարկվել է դատարան, մնացած հարցերով երևի ավելի ճիշտ լինի փաստաբան պատասխանը։ Իսկ այսքան երկար ինչ էիք անում այստեղ։ Բացատրում էին, ինչ-որ փորձում էին ճնշում գործադրել, որ ես ինչ-որ ցուցմունք տեղ տամ, որը ես ոնց կարամ ցուցմունք տամ, եթե ես չեմ հասկանում, ինչում են մեղադրում, գործի իմաստը ինչու ներկայանում։ Այսքանը, մնացածը խնդրեմ։ Իսկ Վարդգես Գասպարին շշով հարվածելու գործի հետ։ Ինչ։ Այդ գործի մասով մեղադրանք առաջադրվել։ Ես խնդրում եմ փաստաբանի հետ խոսակ, ճիշտ ասած, այդքան էլ հակված չեմ ձեզ հարցալու, կոնկրետ ձեր ընկերությանը շատ հայտնի եկել, դուք ձեր դիրք որոշումով, հատկապես Գասպարի մոմենտով, այդքան մնացածը խնդրեմ։ Մանրամասն ուրեմն ներկայացնեմ Երևան քաղաքի քնչական վարչության ծանր հանցագործությունների քննության բաժնի քննիչի կողմից մեղադրանք առաջադրվել Արմեն Թավաձյանին քրեական առազգրքի 258-րդ հոդվածի 4-րդ մասով, այսինքն որպես ձեր օգտագործվող առարկայի գործադրման քննիչը կատարելու համար։ Տվյալ դեպքում վարորդի իրականացնող Արմենը որպես ձեր է գնահատել, որպես ձեր օգտագործվող առարկայի գնահատել այսպիսի ջրի շիշը։ Դա առաջին, երկրորդ, քննիչի կողմից որոշում է կայացվել խափանման միջոց սկալանավորում Արմեն Թավաձյանի նկատմամբ կիրառելու վերաբերյալ միջնորդություն հարուցել դատարան։ Քննությունը կլինի կամ այսօր ուշ գիշերը, կամ վաղը։ Մեղադրանքի էությունը այս պահին չեմ ցանկանում առադառնալ, նաև խափանման միջոց սկալան կտրելու իրավաճապության հարցին։ Այդ մասին առիթ ունենք խոսելու և դատարանում, և դատանից դուրս ցանկանում եմ մի քանի հարցերին հրավիրեմ ձեր ուշադրությունը։ Մասնավորապես մենք մեր խորին համոզմամբ սա քաղաքական հետապնդում է։ Նման համոզմունքի համար հիմք են հանդիսանում մի շարք հանգամանքներ։ Առաջին, կհիշեք, որ ամիսներ առաջ Ռոբերտ Քոչարյանը քնչական մարմին հրավիրվեց ՎԿ-ի կարգավիճակում, և ՎԿ-ի կարգավիճակում գտնվելով քնչական մարմնում նրան անմիջապես մեղադրանք առաջադրվեց։ Եվ ահա, ամիսներ անց ՎԿ-ի կարգավիճակով Արմեն Թավաձյանը հրավիրվում է քնչական բաժին, և որպես ՎԿ նրա հետ որևիցե գործողություն չի կատարվում, անմիջապես առաջադրվում է մեղադրանք։ Ով է Արմեն Թավաձյանը, շատերը գիտեն, ոմանք գուցե չգիտեն, հատուկ այն անձանց համար, ովքեր չգիտեն, պարզաբան եմ։ Արմեն Թավաձյանը հեռուստաընկերության սեփականատեր է, Արմեն Թավաձյանը անձը բացահայտ կերպով աջակցում է Ռոբերտ Քոչարյանին, և քնչական մարմնի կողմից նույն գործելավոճով անձին ՎԿ-ի կարգավիճակով վերաբերելով և անմիջապես մեղադրանք առաջադրել է, հատկապես Ռոբերտ Քոչարյանի դատավարության այս փուլում, վերընկալմամբ խոսում է քաղաքական հետապնդման մասին։ Դա առաջին։ Երկրորդ, կապված Արմեն Թավաձյանի վարքագծի հետ։ Օրեր առաջ կհիշեք, Արմեն Թավաձյանը ըստ ոստիկանության ձևակերպման հրավիրվել էր ոստիկանության բաժին։ Մենք այդ հարցի առնչությամբ փոքրինչ այլ դիրքորոշում ունենք, բայց ելակետ ընդունելով ոստիկանության ձևակերպումը, որ հրավիրյալի կարգավիճակում էր գտնվում Արմեն Թավաձյանը, արձանագրենք, որ Արմեն Թավաձյանը ներկայացել է ոստիկանության բաժին ըստ ոստիկանության սեփական կամքով։ Այսօր վարորդ իրականացնող մարմինը ծանոթագիր է ուղարկել Արմեն Թավաձյանի քնչական բաժին ներկայանալու վերաբերյալ։ Ծանոթագիրը ուղարկվել է մոտ ժամը 12:00-ի սահմաններում։ Իրավակիրար պրակտիկայում, այսինքն ցանկացած անձով առնչություն ունի քնչական մարմինների հետ, կարող է փաստել, որ ծանոթագրերը ուղարկում են որպես կանոն առնվազն մի շաբաթ ժամանակ ընձեռելով անձին, քանի որ հենց ծանոթագրի մեջ նշվում է, որ անձը կարող է ներկայանալ փաստաբանի ուղեկցությամբ, այսինքն ժամանակ են ընձեռում, որպեսզի անձը փաստաբանի դիմի իր իրավունքները գիտակցի, և այլն։ Տվյալ դեպքում մենք ծանոթություն ստացել ենք
ծանոթագրում նշված ժամից ընդամենը 3 ժամ առաջ եւ սահմանված ժամին ներկայացել ենք վարուտ իրականացնող մարմին։ Մեր վարուտ իրականացնող մարմին ներկայանալուց հետո մեր հետ առաջի քննչական գործողությունը կատարվել է մոտավորապես 1 ժամ անց։ Այսինքն մենք մոտ 1 ժամ սպասել ենք քննիչի մոտ մտնելուն։ Այդ ժամանակակցությամբ օբյեկտիվորեն հնարավորություն ունենք այն հիմքով, որ մեր հետ փաստացի քննչական գործողություն չի կատարվում, հողնել քննչական բաժինը եւ գնալ ներկայանալ հաջորդ անգամ, երբ որ մեզ ցանցագիր կուղարկվի։ Այդ մեր իրավունքից եւս չենք օգտվել եւ մնացել ենք վարուտ իրականացնող մարմին։ Այսինքն չկա որևիցե տվյալ այն մասին, որ Արմեն Թավադյանը կարող է թաքնվել վարուտ իրականացնող մարմնից։ Ավելին, վարուտ իրականացնող մարմինը առհասարակ որևէ տեղեկություն չունի Արմեն Թավադյանի առողջական վիճակի վերաբերյալ։ Հետևաբար նման պայմաններում կամ պետք է առաջնորդվենք կանխավարկածը, որ Հայաստանի Հանրապետությունում քննիչներ է խափանման միջոց ընտրելիս, առհասարակ պարտավոր չեն եւ տեղեկություն չեն հավաքում անձի առողջական վիճակի վերաբերյալ, այսինքն չեն պարզում արդյոք տվյալ անձի առողջական վիճակը համապատասխանում է կալանքի կրմանը, թե ոչ, կամ պետք է փաստենք, որ առանձնահատուկ մոտեցում է ցուցաբերվել Արմեն Թավադյանի անձի վերաբերյալ։ Եվ երկրորդ, պետք է հաշվի առնենք, թե ինչ ժամանակահատվածում է ուղարկվել ծանոթում եւ ինչ ժամանակահատվածում է վարուտ իրականացնող մարմինը մտափոխվել, այսինքն ՖԿ-ի գրադատավորական կարգավիճակի ծանցում կատարել մեղադրյալի գրադատավորական կարգավիճակի։ Կապված մեղադրանքի բունայության հետ դատարանում, գիտեք, տեղի ունեցել միջադեպ, այսինքն որոշ անձիկ կարծիք արտահայտելու ազատությունն իրենց իրացրել եւ բացասական կարծիքներ են հնչեցրել Ռոբերտ Քոչարյանի անձի վերաբերյալ։ Ռոբերտ Քոչարյանի համակիրները բացասական կարծիքներ են հնչեցրել նման կարծիք հնչեցող անձանց վերաբերյալ, այսինքն գործ ունենք բարձր տոնով կարծիք հնչեցնելու հետ երկողմանի եւ մի կողմից հնչեցված կարծիքները որակվել են որպես բացասական, որակվել են որպես սպառնալիք պարունակող եւ հիմք են հանդիսացել որպես որպեսի անձիկ տվյալ անձի դիտարկվել որպես խուլիգանության հոդվածով մեղադրյալ, իսկ շիշը դիտարկվել է որպես զենք օգտագործող առարկա եւ մեղադրանքը առաջադրվել ծանր հոդվածով։ Սա արդեն իսկ խոսուն հանգամանք է։ Ես եւս մի հանգամանքի վրա եմ ցանկանում ուշադրություն հրավիրել միջադեպից որոշ ժամանակ անց Վարդգես Գասպարին ոստիկանների հետ զրույցում նրանց անվանեց լկտի, եթե ճիշտ եմ հիշում, բառերը կարող է մի բառ, երկու բառ սխալ վերարտադրեմ, բայց իմաստային բովանդակությունը լկտի, թափթփուկ, սրիկա եւ այլն։ Պետությունը, հանրապետության վարչապետը, ոստիկանության պետը, պետության հանրային իրավական պարտավորությունների կատարումը պատվիրակել են նաեւ ոստիկաններին։ Եվ այդ ոստիկանները Վարդգես Գասպարի բնութագրմամբ ունեն նման որակական հատկանիշներ։ Հիմա հարցը առաջանում, եթե Գասպարին ճիշտ է եւ տվյալ անձիկ իրոք ունեն նման որակական հատկանիշներ, ինչի՞ է պետությունը հանրային իրավական պարտավորությունների կատարումը պատվիրակել նման ոստիկաններին։ Եթե Վարդգես Գասպարին սխալվում է, ապա ինչի՞ նույն պետությունը միջոցներ չի ձեռնարկում իր պատվիրակների օգտասիրությունը պատիվ արժանապատվությունը պահպանելու համար։ Այսինքն մենք ունենք իրավիճակ, երբ ոստիկանները երևի ունեն համապատասխան պատրաստվածություն, համապատասխան հոգեբանական ամրություն եւ չեն արձագանքում, երբ իրենց վերաբերյալ հնչեցում են վիրավորանքներ, բայց Հայաստանի Հանրապետության բնակչության մենտալիտետը հաշվի առնելով մենք կարող ենք ակնկալել, որ 10 քաղաքացուց 7-ը, եթե լսի իր հասցեին այնպիսի որակումներ, ինչպիսին օրինակ Վարդգես Գասպարին տալիս է ոստիկաններին, համապատասխան էմոցիոնալ արձագանք կտա։ Հիմա նման պայմաններում պետության միջամտությունը կարծիք արտահայտելու ազատությանը ծանր հոդվածով քրեական գործ կառուցելու եղանակով իմ կարծիքով նշում է անձանց կողմից կարծիք արտահայտելու խոսքի ազատության նկատմամբ եւ առավել մտահոգի չէ, երբ հեռուստաընկերության սեփականատիրոջ նկատմամբ, հատկապես եթե հեռուստաընկերության սեփականատերը քաղաքական հետապնդման ենթարկվող անձին հրապարակային աջակցություն է հայտնում եւ ըստ էության տվյալ հեռուստաալիքը տարբերվող կարծիք է ներկայացնում հայկական մեդիայում, հեռուստաընկերության ղեկավարի նկատմամբ քրեական հետապնդումը իրականացվում շշով խուլիգանություն կատարելու համար, իսկ թե այդ շիշը իրականում ում կողմից է նետվել, նետվել է թե չէ, առհասարակ չպարզվել։ Հիմա բովանդակային առումով մեղադրանքի եւ խափանման միջոց կիրառելու միջնորդության վերաբերյալ շատ բան չեմ կարող ասել, այսինքն կաշկանդվածություն չկա նախաքննության գաղտնիքով այս փուլում, որտեղ բոլորի համար տեսանելի է այդ ամեն ինչը եղել, համացանցում տեսանյութերը կան,
կարծիք չեմ հայտնում, ուղղակի մեր դիրքորոշումները դատական նիստից առաջ չբացահայտելու համար, բայց յուրաքանչյուրին կհորդորեմ խորհուրդ կտամ այն մարդկանց, ովքեր հետաքրքրում է առհասարակ Հայաստանի Հանրապետությունում քրեական արդարադատությունը և խոսքի ազատությունը, ուսումնասիրել այդ տեսանյութերը և փորձել հասկանալ, արդյոք օբյեկտիվ անաչառ դիտորդը կարող է հետևություն գալ, որ կարծիք արտահայտող մի խումբը միանշանակ իրավացի է, իսկ մյուս խումբը հասարակության նկատմամբ բացահայտ անարգալից վերաբերմունքա դրսևորում և իր գերազանցությունը ընդգծելու նպատակով սպառնալիքներ է հնչեցնում, վիրավորանքներ է հնչեցնում և շիշը գործադրում է որպես զենք ու այդպիսով կատարում է 4-7 տարվա ազատազրկում նախատեսող հանցագործություն։ Այս ամենը ինչը մեր համար տարակուսելի է, ինձ թվում է շատ հարցերի պատասխաններ կստանանք հրատական նիստի ընթացքում և դրան հաջորդող գործընթացներ են։ Իսկ ձեր գործի շրջանակները ուրիշ վկաներ կանչվել են, հարցակումվել են։ Իմ տեղեկությունները վայ վկաներ հարցակումվել են, թե ովքեր են և ինչ բովանդակության ցուցմունքներ են տվել, տեղեկությունները չեմ տիրապետում։ Ձեր հետագա գործողությունները որոնք են լինելու։ Մենք առաջիկայում, այսինքն այսօր ուշ գիշերը կամ վաղ օրվա ընթացքում ունենք հապամամիջոց կալանքի վերաբերյալ դատական նիստ, կմասնակցենք դատական նիստին, առաջիկա գործողությունը դա է, արդեն նիստի արդյունքներով պայմանավորված կլինեն մեր հաջորդող գործողությունները։ Շնորհակալություն բոլորին, ձեր ծանր գործանելու համար, ցտեսություն ձեզ։